Նրանտապանում հյուրընկալելեմ հանուն հանրապետության կուսակցության փոխնախագահ քաղաքական վերլուծաբան Ռուբեն Մեհրաբյանին։ Պարոն Մեհրաբյան, շնորհակալ եմ հրավերը ընդունելու մեզ հյուրընկալվելու համար։ Բարև ձեզ, ես եմ շնորհակալ հրավերի համար, ողջունում եմ ձեզ եւ շնորհակալ մեր հարգարժան լսարանին։ Ժնևում Հայաստանի խորհրդարանի ղեկավարի եւ Բաքվի մեջլիսի ղեկավարի միջև նախապես ձեռքբերված հանդիպման պայմանավորվածությունը չեղարկվեց ադրբեջանական կողմի նախաձեռնությամբ։ Փոխարենը Ալեն Սիմոնյանը հանդիպեց թուրք գործընկերոջ հետ, պայմանավորվեցին շարունակել շփումները։ Հասկանալի է, որ այս մակարդակով էական պայմանավորվածությունների կամ արդյունքների մասին խոսք լինել չէր կարող, հետևաբար հարց է առաջանում ադրբեջանական կողմի այս վարքագիծը ինչ նպատակ է հետապնդում, ինչով բացատրել։ Վստահաբար սա, որ այս հանդիպումը տեղի չունեցավ, դա ուղղակի անձամբ Իլհամ Ալիևի հրահանգով էր, որ տեղի չունեցավ, որովհետև խորհրդարանի նախագահը դա առանցքային պաշտոնյա է և այնպես չէ, որ իր ուզել չուզելով է հանդիպում կամ չեղարկում հանդիպումը։ Այո, սա քաղաքականություն է։ Ես նաև համաձայն չեմ, որ այս հանդիպումը չեղավ փոխարենը եղավ Թուրքիայի խորհրդարանի հետ հանդիպում, այլ ուղղակի այս հանդիպումը չեղավ, այն հանդիպումը եղավ։ Իհարկե, բացի առաջին դեմքերից մնացած բոլոր անձանց հանդիպումները կարելի է որակել այնպես, որ նրանք միևնույնն է բան չեն որոշում, սակայն հաշվի առնելով, որ խոսք է գնում առանցքային պաշտոնյաների մասին, ապա դրանք այդ հանդիպումները և ընդհանրապես կոնտակտները պետք է դիտարկել որպես հավելյալ խողովակ հարաբերությունների և կոնտակտների, նաև մտքերի փոխանակման, իսկ մեծ հաշվում նաև որպես բանակցությունների մի մաս, հա, որը իհարկե կարող է նպաստել կամ հակառակը այսպես փչացնել այն հիմնական պրոցեսը։ Սա դրական մթնոլորտին միտված ձևաչափ էր, որը այս անգամ, այսպես ասենք, չաշխատեց և չաշխատեց Ադրբեջանի մեղքով, ընդ որում Ադրբեջանը դեռ բացատրություն չի ներկայացրել, թե ինչու։ Ինչու դա տեղի չունեցավ։ Մանավանդ, որ միջխորհրդարանական միությունը, հա, այդպես է կոչվում, հնագույն, դեռ 19-րդ դարում ստեղծված միջազգային կազմակերպությունը, որը միավորում է աշխարհի երկրների խորհրդարաններին և նրանց ղեկավարներին, հա, և սա կարևոր հարթակ է, կարևոր հարթակ է ընդհանրապես աշխարհակարգի պահպանման տեսակետից։ Այնպես որ ես կարծում եմ, որ սա հավելյալ ապացույց է այն բանի, որ Ադրբեջանն այնուամենայնիվ այդքան էլ միտված չէ խաղաղության պայմանագիր ստորագրելու, որը հստակորեն բացատրվում է նաև Ադրբեջանի ղեկավարության պատկերացրած շահերով։ Նաև, այո, որոշակի, այսպես ասենք, ներքաղաքական դրդապատճառներից ելնելով։ Եվ զուգահեռ մենք կարող ենք նաև պնդում անել, որ այո, Ադրբեջանը իր շահերից է գուցե բխում չեղարկել շփումները, չշփվել, կառուցողական չլինել, բայց մյուս կողմից էլ չկա նրա վրա ազդելու որևէ հնարավորություն կամ որևէ կողմ, այսինքն անպատժելիությունը բերում է ադրբեջանական կողմի այս վարքագծին։ Անշուշտ, դա կա, այնպես չէ, որ լծակներ չկան, լծակներ կան, սակայն, այսպես ասենք, պատշաճ կերպով դրանք չեն գործադրվում,
որպեսզի Ադրբեջանը միշտ իրեն պահի կոնստրուկտիվ ունի մեջ, եւ իհարկե նաեւ պատճառներից մեկն էլ այն է, որ այդպիսի վարքի կարևորագույն այսպես գայթակղությունը ստեղծվում է նրանով, որ այս պրոցեսի վրա այնուամենայնիվ շարունակում է կախված մնալ Ռուսաստանի մռայլ ստվերը։ Հետևաբար, քանի որ ի տարբերություն Ադրբեջանի հայկական կողմն ինքն է շահագրգռված, այո, պետք է անի առաջանցիկ քայլեր, որպեսզի այդ ստվերը պակասի, ինչպես հայտնի է, թզուկները մայրամուտին երկար ստվերներ են արձակում, եւ այդ ստվերի երկարությունից չպետք է վախենալ, ընկրկել կամ մտածել, որ պետք է ոնց են ասում, բալանսավորես, ինչը բալանսավորես։ Այսօր Հայաստանի անկախության վերահաստատման ժամանակաշրջանը, երբ մենք ստացել ենք մեր անկախությունը, մենք չպետք է մոռանանք, թե ումից ենք ստացել այդ անկախությունը։ Եվ ով է այսօր սպառնում մեր անկախությունը։ Ումից ենք ստացել։ Ոնց։ Ումից կախված ենք եղել եւ շարունակում ենք կախված մնալ մինչեւ հիմա։ Եվ խոսում ենք անկախության վերահաստատման անհրաժեշտության մասին, բայց ինչ որ բաներ ենք բալանսավորում։ Բալանսավորել չկա։ Ատամները ջարդել է պետք այս ներկայությունը մեր երկրում վերացնելուն միտված քայլերով։ Դրանք անդրադառնանք անպայման, պարոն Մեյրաբյան, հիմա Բաքվի բռնապետը, ընդունելով Բելգիայի դեսպանի հավատարմագրերը, էլի նույն երգն է երգել եվրոպացի դիտորդների հետ կապված, էլի անընդունելի է համարել նրանց ներկայությունը մեր տարածքում, նշել է, որ Եվրամիությունը Հայաստանի տարածքում իր ծրագրերի մասին պետք է զեկուցի իրեն, նաև շեշտել է, որ հայկական կողմն է որոշել չշարունակել բրյուսելյան գործընթացը, և սրան արձագանք չկա ոչ հայկական կողմից, ոչ Եվրամիության ներկայացուցիչների կողմից։ Նաև այս հարցին հավելեմ մի կարծիք, որ Ադրբեջանը վերջին շրջանում թիրախավորելով եվրոպացի դիտորդների ներկայությունը մեր երկրում, նպատակ ունի, եթե ոչ հասնելու մանդատի չեղարկման, ապա գոնե թուրքական ներկայության, այսինքն թուրքական ներկայացուցիչների ներգրավման։ Այստեղ երկու բան պետք է ասել, նախ ճշտել սահմանումները, հա, դեֆինիցիաները, այսպես ասենք, եւ երկրորդը ոնցորդը Ալիևը փորձում է լի զբաղվել նենգափոխմամբ իրականության, ուղղակի նրան չպետք է թույլ տալ, որ սամանա անպատասխան։ Ինձ թվում է, որ սրա պատասխանը կլինի, չի կարող չլինել։ Ինչի մասին է խոսքը։ Եվրոպական միության դիտորդներ Հայաստանում, ճիշտ է։ Ոնց են նրանք այստեղ հայտնվել։ Հայտնվել են, որովհետև այդպես են պայմանավորվել Հայաստանը եւ Եվրոպական միությունը։ Խոսքը գնում է նրանց տեղակայման մասին Հայաստանի Հանրապետության միջազգայինորեն ճանաչված սահմանների։ Եվ այստեղ Ադրբեջանի այստեղ ուր է Ադրբեջանը։ Ինչ Ադրբեջանի թույլ տվություն։ Ադրբեջանը, որ Նարիշկինին վերում է իր տուն, Նարիշկինն էլ իրեն զգում է ինչպես իր տանը, դրա համար Ալիևը մեզանից թույլ տվություն է հարցնում, չի հարցնում։ Երբ Մեհրիբան Ալիևան համբուրում է Պուտինին մեզանից թույլ տվություն է հարցնում, էլի չի հարցնում։ Ինքն է իր հյուրն է, կուզի կհամբուրի, կուզի չի համբուրի, ճիշտ է։ Նույնն էլ այս պարագայում։ Դե ասում են տեղակայման ժամանակ մենք իմացել ենք, հավանություն տվել ենք, բայց երկարաձգման որոշումը առանց մեզ են տեղյակ եղեք, ընդամենը դուք կարող եք այդ ամենն ընդունելի գիտություն, ձեզ տեղեկացնում են եւ դուք այլ բան չունեք անելու, քան բավարարվել դրանով եւ մի բան շնորհակալություն հայտնել, որ ձեզ տեղյակ են պահում։ Եվ այո, նաեւ տեղյակ են պահել, որ մանդատը երկարաձգվելու է։ Եվ նաեւ ես խիստ հավանական եմ համարում, որ Եվրամիության դիտորդների թվակազմն էլ կնլայնվի եւս դրա մասին, եւս Ադրբեջանը տեղյակ է պահվում։ Եվ հաջորդը, Ադրբեջանի այդ կասկածները փարատելուն ուղված
Evramiության առաքելության ղեկավարի տեղակալը Լեհաստանից իդեպ հրապարակայնորեն ասաց հետևյալը, որ իրենց դիտորդական ուղևորությունների մասին նույն կերպ ինչպես տեղյակ են պահում պաշտոնական Երևանի, զուգահեռաբար տեղյակ են պահում պաշտոնական Բաքվին եւ իրենց գործունեությունը այդ ուղևորությունից դուրս չէ։ Հետևաբար Ալիևն այն ինչ ասում է, նա նրա ասածը տեղավորվում է ռուսական փորացավերի շրջանակի մեջ, այդ Պուտին համբուրելու Նարիշկինին ինչպես իր տանը զգացնել տալու շրջանակներում է։ Սա ուղղակի կասկած չկա այստեղ, երկրորդում է Ալիևը Ռուսաստանի այդ մարազմներին, հա, եւ արդյունքում մենք լսում ենք այսպիսի հայտարարություն, բայց ես էլ եմ ասում, մեր խոսակցությունը ոչ թե Ալիևի հետ է այս պարագայում, այլ Ռուսաստանի խոսակցությունը մեկն է, վերընգեք ձեր տեղը, Հայաստանն ինքն է որոշում ով է այստեղ գալիս, ինչի համար, որ ինչ թվականակով եւ ինչ թվականակով ինչ անելու եւ ինչ չանելու համար։ Դուք այստեղ էլ եմ ասում, պետք է շատ շնորհակալ լինեք, որ այո, ձեզ, ինչպես ասում են, մարդատեղ դնելով, ձեզ տեղեկացնում են այդ մասին, բայց դրանից ավել չերազեք չի լինելու։ Դուք այստեղ ձայնի իրավունք չունեք այս գործընթացում ապրիորի, էլ ուր մնաց վետոյի իրավունք, ով ես դու։ Իսկ այդ թուրքական կողմի ներգրավելու այդ կարծիքները ինչ հիմն վրա։ Երբ խոսքը գնում է Հայաստան Եվրամիություն պայմանավորվածության մասին, եթե Թուրքիան լիներ Եվրամիության անդամ, լի իրավ, ապա դա ևս քննարկելի էր, ներգրավի այդ առաքելության կազմում թե ոչ, բայց եթե չկա նման խոսակցությունը դառնում է անիմաստ։ Ասում են Կանադայի ներկայացուցիչների ներգրավումը նախադեպ է ստեղծել։ Այո, նախադեպ է ստեղծել, եւ դա Հայաստանն է որոշում, այդ նախադեպը ստեղծվում է, թե այդ նախադեպը չի ստեղծվում։ Այսինքն կարող ենք ասել, սա ռուսական այդ թեզերի դրամաբանության ներկայացուցիչ կարծիք։ Սպասարկում է ընդամենը, սպասարկում է ռուսական շահերը, այնպես ինչպես այս բոլոր խոսակցություններն այսպես կոչված Զանգեզուրի միջանցք երևույթի մասին, հա, որի մասին բաց տեքստով խոսեց Պեսկովը, չէ՞, բաց տեքստով ստերության անունը չտալով, բայց հենց նույն բանի մասին խոսում էր այն Օվերչուկը եւ այլն։ Նաեւ մամուլում ես կարդացի, որ Պուտինն այդ կես ժամանոց հանդիպան ընթացքում Փաշինյանի հետ հենց այդ տերմինն օգտագործել։ Իսկ մամուլում որտեղ եք կարդացել։ Մամուլում դուք կարդացել եք այդ հանդիպումների, երկու հատ կես ժամանոց հանդիպումների արդյունքում Պեսկովի տված բացատրությունները, եւ հիմա դուք հենց դա եք մեջ բերում։ Այո, մամուլում բաց տեքստով գնաց Պեսկովի հեղինակությամբ, հա՞։ Հետևապես, այս ամենը փակելու համար ես առիթ ունեցել եմ մամուլի հետ իմ շփումներում դրա մասին խոսել, եւ կարծեմ նաեւ ձեր եթերում, Հայաստանն այստեղ ունի հետեւյալ անելիք. Նախ եւ առաջ, այո, այս միջանկյալ որոշումը, որը համաձայնեցված ձևով կայացվել է Երևանի եւ Մոսկվայի միջեւ, որ ռուսները դուրս են գալիս Հայաստան-Իրան սահմանի սահմանային անցակետից ամբողջությամբ, իսկ սահմանի պահպանությունը այսուհետ կկատարվի համատեղ, հիմա Հայաստանը պետք է ուղղակի առաջանցիկ քայլերով պատշաճ քանակի անձնակազմ նախապատրաստի, ամբողջությամբ սահմանն իր հսկողության տակ վերցնելու, ամբողջությամբ, եւ ռուսներին ճանապարհի տուն,
ես ազատության պողոտայում գտնվող այդ ՖՍԲ-ի շտաբ կոչվածն էլ պետք է լիկվիդացվի եւ այդ շենքը վերադարձվի Հայաստանի Հանրապետության, այդ գեղեցիկ շենքը, որը խոզանոցի է վերածված։ Անհրաժեշտության մասին դուք միշտ եք շեշտել, պարոն Միրզոյան։ Երկրորդը, RJD-ի հետ Հայաստանը պետք է խզի այս կոնցեսիոն պայմանագիրը, միակողմանիորեն։ Երկաթուղին մերն է։ Կառավարման է հանձնված մի ընկերությանը, որը բազմաշերտ սանկցիաների տակ է։ Մեկ, երկրորդը, մի պետության է պատկանում, որը հավելյալ մի կիլոմետր ավել երկաթգից Հայաստանի համար չի սարքելու։ Խաղաղության խաչմերուկ կառուցող պետությունը չի կարող գործ ունենալ այս իրավիճակում RJD կոչված կազմակերպված քրեական խմբավորման հետ, որը իբր ընկերություն է ներկայանում։ Սա երկու։ Եվ երրորդը, Հայաստանը պետք է այնուամենայնիվ այդ պարտավորությունը, իբր պարտավորությունը, որը զետեղված է նոյեմբերի 9-րդ կետու, այդ խոսակցությունները պետք է փակի։ Ինչպես շատ պարզ, որ Հայաստանն այլևս հայտարարությամբ, քանի որ դա մի փաստաթուղթ է, որը ոչ մի պետական ընթացակարգ չի անցել, այսինքն ոչ սահմանադրական դատարան, ոչ խորհրդարանում ռատիֆիկացիա, ոչ մի բան, ու ոչ էլ պայմանագիր է, հայտարարություն է։ Հայաստանն ուղղակի պետք է հայտարարի, որ իրեն ազատ է համարում այդ հայտարարությամբ ստանձնած ինչ-ինչ պարտավորություններից, հա, իսկ զինադադարն էլ պարտավորվում է պահպանել միակողմանիորեն։ Իսկ մենք ինչ լսեցինք, վարչապետն ասաց, ես չգիտեմ դուք հիշում եք թե չէ, բայց վարչապետն ասաց, որ խաղաղության խաչմերուկ նախագիծը ավելին լիովին համապատասխանում է նոյեմբերի 9-ի այդ հայտարարությանը, համահունչ է այդ հայտարարությանը, եւ եթե բոլորն ազատ են մեկնաբանելու այդ հայտարարությունը այնպես, ինչպես իրենք են ցանկանում կամ երազում, ապա նույն բանն ինչու չի կարողանալ հայկական կողմը։ Որովհետև այդ մանավանդ այդ 9-րդ կետը այնպիսի տպավորություն է, որ այն գրել է մի ինչ-որ թմրամոլ։ Ոնց ուզես կկարդաս, ու մենք էլ ոնց ուզում կարդում ենք։ Այն տերն ու ծառայի պատմությունը գիտեք, չէ՞, որը պատահեց, բոլորը պատահեցին։ Այսինքն ըստ իրավիճակի դեկաներեք, եթե դուք ուզում եք, որովհետև հիմա ասում ենք նոյեմբերի 9-ի այդ 9-րդ կետում չկա գրված, որ ռուսական վերահսկողություն պետք է լինի։ Գրածա, որ ռուսական ներկայություն պետք է լինի։ Չկա, չէ՞։ Գնա այն տիեզերքից լիքը արբանյակներ, ու դրեք նայեք, ինչ ուզում եք նայեք։ Ուզում եք կինո նայեք, ուզում եք նուպագազի մուլտֆիլմը նայեք, ինչ ուզում եք արեք, ինչ ուզում եք նայեք, բայց ստեղ ներկայության մասին կա բան գրած, որ դուք պետք է ֆիզիկապես գետնի վրա լինեք ներկա, եւ կարեւոր չի ինչ անեք, չի գրած, չէ՞, հաջողություն։ Բայց ռուսների փորացան այսօր դա է, լինել ներկա, ահա։ Մենք գալիս ենք այն գլխավորին, չէ՞, այս կոնֆլիկտը ինչու է ծագել։ Այս կոնֆլիկտը ծագել է մի բանի համար, որպեսզի այդ կոնֆլիկտը վերածվի մի կախիչի, որի վրա պետք է կախտան թե Ադրբեջանին, թե Հայաստանին, ու տենց կախտված պահեն մինչև վերջ։ Սա է Ռուսաստանի քաղաքականությունը։ Հետևաբար սա այո, այդ կախիչը ջարդել է պետք ուղղակի։ Կարծում եք միայն Հայաստանն է փորձում ջարդել այդ կախիչը, թե Ադրբեջանում էլ կա այդ գիտակցումը եւ իրենք էլ իրենց հերթին են փորձում։ Ադրբեջանում կա այդ գիտակցումը, փորձում են թե չեն փորձում, այնտեղ ավելի բարդ է, որովհետեւ փորձողն էլ չփորձողն էլ մի հոգի է։ Մի հոգի։ Իսկ մնացածը, ովքեր կամ կողմ են, կամ դեմ են, կամ գիտակցում են, կամ չեն գիտակցում, որևէ դերակատարում չունեն դրա։ Սրա մասին է խոսքը։ Հետևաբար,
Հայաստանը նախևառը դա իրենց թողենք իրենց։ Գիտակցում են, լավ են անում, չեն գիտակցում, դա էլի լավ են անում, իրենցն է, ի վերջո։ Բայց մենք էլ հո գիտակցում ենք, մենք մեր գիտակցածը պետք է անենք։ Այդ երեք բանը։ Նոյեմբերի 9-ի փաստաթղթից Հայաստանը պետք է իրեն ազատ հայտարարի, երկրորդը RJD-ի հետ պայմանագիրը, ուրեմն խզի, և երրորդը, այո, ռուսական զորքերը պետք է դուրս բերվեն այդտեղից, որովհետև քանի այս երեքը կա, սա գայթակղություն է ստեղծում Ռուսաստանի մոտ, փայտփորիկի նման նույն կետի վրա այնքան խփել, մինչև ծակվի, մինչև իրենք իրենց ուզածին հասնեն, և իրենք իրենց դնելու են հայտնի կենթանու տեղը, չհասկանալու են տալու, կարդալու են ոնց ուզեն, սպառնալու են, քիլլերներ են ուղարկելու Հայաստան, ուղղակի քիլլերներ, մենք բռնելու ենք մեկ, բռնելու ենք երկու, հետո չափազանցված չէ՞ այդ քիլլերների մասին պատմությունը, պարոն Մեհրաբ։ Ինչո՞վ է չափազանցված։ Դե ասում են, եթե այդպիսի բան նախապատրաստվեր, Նիկոլ Փաշինյանը Մոսկվայում կարող էր այդքան հանգիստ, հետաքրքիր բարեր, այդքան ազատ իրենց գալ Մոսկվայում։ Այո, կարող էր։ Կարող էր, որովհետև եթե դու գնում ես մի ինչ-որ երկիր, այդ երկրում քո ֆիզիկական անվտանգությունը արդեն այդ երկրի վրա է, և Մոսկվան այդ քիլլերներին այստեղի համար է ուղարկում, ոչ թե այնտեղի։ Դա այդպես չի արվում։ Հիմա սահմանին, հայ սահմանապահների ներգրավման հետ կապված, այս լուրից ոչ բոլորը ոգևորվեցին, և ինձ հետ հարցազրույցում եղավ պնդում, որ ֆիզիկական ներկայությունից ազատվելը դեռ չի նշանակում, որ այն տեղեկատվությունը, որը կունենանք, չի փոխանցվելու ռուսական կողմին, այսինքն սա ավելի շուտ քարոշչական այդպիսի նշանակություն ուներ, և գործնականում ոչ էական նշանակություն, որովհետև ամեն դեպքում ամբողջ տեղեկատվությունը փոխանցվում է ռուսական կողմին, և քանի դեռ չկան պայմանագրերի խզման մասին տեղեկություններ, ուրեմն մենք չպետք է ոգևորվենք։ Տեսեք, այո, Հայաստանը ԱՊՀ շրջանակներում ժամանակին մի փաստաթուղթ է ստորագրել, ըստ որի այդ ելումուտի մասին տվյալները պետք է բաց լինեն բոլորի համար, հա, այսպես միասնական տվյալների բազա, ինչ-որ անվտանգության, ընդհանուր անվտանգության շահերից ելնելով։ Այո, մենք հասկանում ենք, որ այս ամենը ուղղակի թեկուզ հենց այդ վիզաների լիբերալիզացիայի երկխոսության տրամաբանության մեջ, այլևս չի կարող շարունակվել, հետևապես ես լիովին տրամաբանական եմ համարում, որ Հայաստանը կխզի այդ պայմանագիրը։ Իսկ հիմա ուղղակի կդադարի կատարել գործնականը, որովհետև այլևս Հայաստանում հունվարի 1-ից չի լինելու որևէ բաց սահմանային անցակետ, որը ամբողջությամբ չի վերահսկվելու հայկական կողմից, հետևապես այդ պայմանավորվածությունը այլևս, այսպես ասենք, բազայից զրկվում է, հա, և նաև տրամաբանական է, որ Հայաստանը ուղղակի դուրս գա այդ պայմանավորվածությունից, և ևս մի պայմանավորվածությունից, այդ Ինտերպոլի համակարգից դուրս, համակարգ, որին անդամակցում է Հայաստանը, մի հատ նոր այդ հետախուզման ընդհանուր համակարգը, որը էլի կա ԱՊՀ շրջանակներում, դա այն այլանդակությունն է, որ մենք հանդիպում ենք ամեն անգամ, երբ Բելարուսը ինչ-որ իրենց կողմից հետապնդվողներին, որոնք Հայաստան են գալիս, արտահանձնում է պահանջում, նույնը Ռուսաստանը կարող է դա անել։ Հայաստանը Ինտերպոլից դուրս, հա, մանավանդ այս Eurojust կոչվող համակարգին անդամակցելով, չէ, այնտեղ ևս անելիք չունի, դա ևս պետք է խզվի։ Եվ ընդհանրապես, երբ Հայաստանի վարչապետը հայտարարում է, որ ԱՊՀ-ն այդ սփյուռքահայերի մասնակցությամբ այդ համահայկական համաժողովի ժամանակ, երբ հայտարարեց, որ ՀԱՊԿ-ը այլևս սպառնալիք է Հայաստանի համար, դա առաջին անգամ էր, մինչև այդ
հապկում մեր աշխատանքների չմասնակցելու պատճառներն էին թվարկում, որ հապկը սա չի անում, սա չի անում, սա չի անում, ճիշտ է։ Հիմա ասվում է, որ հապկը նաև սպառնալիք է։ Հապկը ինչն է սպառնալիք։ Ղրղստանն է սպառնալիք։ Դե իհարկե ոչ։ Ռուսաստանն է սպառնալիք։ Իսկ այնպես չի, որ Ռուսաստանը հապկում սպառնալիք է, իսկ ասենք մի ուրիշ տեղ մի բարիկ ՅՏՄ-ում բարիկ։ Չի լինում այդպես։ Նույնն էլ ԱՊՀ-ում։ Մենք այնտեղ անելիք չունենք այլևս։ Սա պետք է հասկանալ։ Ես իհարկե բարդությունը այդ ամենի պատկերացնելով հասկանում եմ, որ դա Միքայլանի կոմբինացիա կարող է եւ չլինել։ Չնայած չոբաններին, որ հարցնեք, ձեզ կասեն, ոնց են շամպո չկտրում, չէ՞, ոչ թե օրը կես սանտիմետր, այլ մի անգամ եւ մի անգամից եւ քոքից։ Կտրեք այս շամպոչը, որ այս ծավծավոցն ու վնգստոցն ամեն անգամ չլսենք։ Հետևապես, եթե նույնիսկ փուլային է այս պրոցեսը, բայց սա պետք է ենթարկվի շատ հստակ տրամաբանության, ու այս մեղմասացությունները, թե չգիտեմ, ով ասել, որ մենք ուզում ենք Ռուսաստանի ներկայությունը մեր տարածաշրջանում կրճատվի, բանել, պետք չի հիմարի տեղ դնել մարդկանց ու ոչ էլ զբաղվել ինքնախաբեությամբ։ Այո, մենք ուզում ենք, որ Ռուսաստանը լինի մեր տարածաշրջանում հնարավորինս քիչ, որովհետև եթե այդպես չի լինում, ուրեմն մենք ունենք պրոբլեմ։ Այս ամեն ինչը հենց դրա մասին է, ում ենք խաբում և ինչի համար։ Շատ են ուզում, խնդրեմ, թող Ադրբեջանի իրենց սիրելի, ոնց որ իրենց տանն են զգում, թող գնան, ինչ ուզում են անեն։ Մեհրիբան Ալիևան էլ կհամբուրի և այլն։ Լավ կընդունեն, ինչը։ Պարոն Մեհրաբյան, որևէ երկրի ինքնիշխանություն չպետք է անտեսվի, իսկ տարածաշրջանում երրորդ երկրների ներկայությունը հակասում է տարածաշրջանի երկրների շահերին, Իրանից հերթական հայտարարություն է նախագահի շուրթերով Ադրբեջանի փոխվարչապետի հետ հանդիպման ժամանակ։ Սրան փորձեմ հավելել նաև Փաշինյանի ներկայացրած խաղաղության խաչմերուկ այդ ծրագիրը, որը ներկայացնելիս նա ասաց, որ Իրանը լիովին աջակցում է ծրագրին, բայց արևմտյան գործընկերների, որոշ գործընկերների համար այս ճանապարհը լավատեսության հիմք չէ։ Հիմա կան նաև ներսում պնդումներ, որ սա ոչ թե խաղաղության խաչմերուկ է, այլ պատերազմի խաչմերուկ է, որովհետև շահագրգիռ բոլոր կողմերը ունեն հակասություններ, ընդ որում այդ հակասությունները շատ կոշտ են։ Դուք այս դիտարկումները ինչպես կմեկնաբանեք, ինչ նկատի ունի Իրանը, երբ չի պարզաբանում, թե տարածաշրջանի որ երկրների ներկայությունն է համարում։ Այո, որովհետև դուք միանգամից մի քանի հարց փորձեցիք միավորել այստեղ, սակայն տարերի է պետք բաժանել, գանք Իրանից։ Այո, Իրանը չի ուզում, բայց ինչ ասել է տարածաշրջանային, Ռուսաստանը տարածաշրջանային, ով ասել։ Մեկ երկրորդը, իսկ ով ասել, որ Եվրամիությունը տարածաշրջանային չի։ Մեր տարածաշրջանը Եվրատլանտյան տարածքի անբաժանելի մասն է։ Եվ հաջորդը, որևէ մեկը վետո չի կարող ունենալ Հայաստանի և հայ ժողովրդի քաղաքական որոշումների վրա, ով ուզում է լինի։ Մեր փոխարեն ոչ մեկ չպետք է այդ որոշումներն ընդունի կամ ազդի այդ որոշումների վրա, մանավանդ հայ ժողովրդի և Հայաստանի Հանրապետության որոշումները հստակորեն ուղված չեն երրորդ երկրների դեմ։ Եվ խաղաղության խաչմերուկ, նորից խաղաղության խաչմերուկ, հենց այս կոնցեպտը առաջ է քաշված մի նպատակով, որպեսզի բացի այդ հաղորդակցության, բաց հաղորդակցության ապահովումից, նաև հակադրվող շահերը համադրել ընդհանուր օգուտի հիման վրա։ Եվ ես չեմ կարծում, որ Իրանի նման մտահոգությունները անլուծելի են
pachat chiar aşchatanki paragai. Sărăncet aşchatel e pentru că aş matahog hotum ne dihet. Manavant hima ier Irana nengtai spun eu vor hastag an vasta hotum nu ne Rusastani ne catmam. Is Kovkasum Iran cine ni renke ne asun vor aştept men ceng hamadzai ne tsnu mer khagaka kanutsun ne Rusastani het. Arafain Kovkasum. Եվ մենք տեսնում ենք դա, մենք տեսնում ենք նույնիսկ այդ հակասությունները, որոնք հասնում են նրան, որ Իրանի արտգործնախարարությունը հրավիրվում Ռուսաստանի դեսպան, որում այդ խնդրի կիզակետում հենց Հայաստանի տարածքային ամբողջականության հարցն է, իսկ Ռուսաստանը մի երկիր է, ով այսօր սպառնում է Հայաստանի տարածքային ամբողջականությունը եւ Հայաստանին դե ֆակտո տարածքային պահանջը ներկայացնում։ Դե ֆակտո ոչ թե Ղրիմի նման աննեքսիայի ենթարկելու հավակնություններ է դրսևորում, այլ դե յուրե պահելով, հա, այսպես շապիկը, բայց բովանդակությունն ուզում է տանի մեր վրայից, ինչի մասին է խոսքը։ Ամփոփելով մեր զրույցը, պարոն Միրաբյան, այդ Բաքվի բռնապետության պաշտպանության նախարարը հատուկ հանձնարարական է տվել զորքերի պատրաստության, պահպանության սահմանի, ռևանշիստների սադրանքների պայմանական սահմանին, այո, պայմանական սահմանին ռևանշիստների այսպես չակերտավոր սադրանքներին պատասխանելու համար, սրանք մեզ ահաբեկելու համար են անում այս հայտարարությունները, թե պատրաստվում է օգտվել, ասենք, աշխարհակաղակական իրավիճակից։ Մեկ, երկրորդը բարձրացնել խաղադրույքները արևմուտքի հետ առաջիկա առևտրում, որը տեղի կունենա նոյեմբերից սկսած, երբ Եվրահանձնաժողովը կստանձնի իր լիազորությունները, իսկ Միացյալ Նահանգներում ձևավորվի նոր կոնգրես եւ նոր վարչակազմ, նոր նախագահ, Ադրբեջանը փորձում է դրանով նաև բարձրացնել խաղադրույքները, իսկ մինչ այդ էլ մեղադրելով Ամերիկային անշնորհակալության մեջ, նաև սպառնալով, որ կխզեն որոշ պայմանագրեր, կխզենք, էս կանենք, են կանենք, կալֆինը կբերենք, ծառը կկտրենք, բացի դրանից էլ իհարկե Ադրբեջանը նաև խաղում է ռուսական դաշտում, սա այո ռուսական պատվերի բարձրաձայնում, և ոչ ավելին։ Ինչպես? Եվ ոչ ավելին գործողությունների իմաստով։ Գործողություններն էլ ըստ հնարավորի։ Եթե X պահի Ադրբեջանը զգաց, որ քաղաքական գինը, որը նա պետք է վճարի ագրեսիվ գործողությունների համար, ընդունելի է, և Ադրբեջանի չափսերով է, այսպես ասենք, նա գնա այդ քայլին, կասկած չունենաք։ Կասկած չունենաք։ Եվ հետևաբար Հայաստանի անալիքն այստեղ հետև իհարկե օգտվելով ռուսական տանիքից, բնականաբար առանց Ռուսաստանի բոլոր պատերազմները Հայաստանի հետ ժամանակակից ժամանակաշրջանում Ադրբեջանն է սկսել եւ սկսել է Ռուսաստանի հովանավորությունը, սա ընդունեք որպես ակսիո, չկա Ռուսաստան, չկա ագրեսիվ Ադրբեջան, մոռացեք, եւ չկա կոնֆլիկտ ըստ էության։ Հետևաբար նրանք նաեւ այո ոտնատեղ են պահպանում իրենց համար նման հնարավորության դեպքում նաեւ ագրեսիվ գործողությունների համար, կլինի դա թե ոչ, կապրենք, կտեսնենք, մեր խնդիրն է թույլ չտալ, որ դա լինի, քաղաքական գինը լինի մաքսիմալ բարձր, և Ռուսաստան-Ադրբեջան գործակցությունն էլ առավելագույնս դեմոտիվացնենք, ասացի ինչ ձևով, ռուսական ներկայության կրճատմամբ, Ադրբեջանի համար քաղաքական գնի բարձրացմամբ, և արևմուտքի հետ մեր հարաբերությունները, որը նաև մեզ թույլ կտա հնարավորինս արագ պատշաճ մակարդակի բերել մեր դիմակայունությունը և մեր կարողությունները, առանց արևմուտքի մենք դա չենք կարողանալ։ Եվ ԵԱՏՄ-ում
որոշ բոշայամիտ բիզնեսմեններին պատանդ մեր երկիրը չպետք է դառնա։ Որ դուք մի քիչ ոսկի ծախեք, հետո մի քիչ էլ ինչ ծախեք, ադամանտ ծախեք, չգիտեմ ինչ ծախեք, տեխնիկա առնեք ծախեք, հետո Պուտինը մտցնի մեր աչքը, բա մենք գիտեք այսքան շրջանառություն ունենք, այ քեզ բան։ Այս մանր իհարկե մեծ ծավալի, բայց մանր սպեկուլյացիայով, հա, մենք երկիր կարող ենք կործանել։ Մեր համար, մեզ համար ոչ թե այդ շահերը պետք է լինեն առաջնայինը, մեզ համար պետք է առաջնայինը լինի մեր անվտանգության շահը, այո, և դրա հետ զուգորդված տնտեսական շահը, սա տնտեսության մասին չի, սա մեծածավալ բոշության մասին է խոսքը։